Թշնամին մոտեցել էր Մարտակերտին։ Կինը տագնապահար լաց լինելով դիմում է ամուսնուն, ընտրում, որ նա ընտանիքը դուրս բերի գյուղից։ Սակայն Վլադիմիր Բալայանը անկոտրում էր. «Եթե ես ընտանիքս հանեմ, կասեն հրամանատարը փախչում է»։ Եվ նա մինչև վերջին օրը ընտանիքը թողեց գյուղում։ Արցախի հերոս Վլադիմիր Բալայան մարտական գործողությունները Մարտակերտում, Շահումյանում, Ասկերանում, Հադրութում և Լաչինում։ Դեռ ազատագրական պայքարի սկզբում Վլադիմիրը կանխագուշակում էր Թշնամին հարձակվելու է իրենց գյուղի վրա։ Կանխատեսելով հետագա իրադարձությունների վտանգավոր զարգացումները, նա շատ շուտ հասկացավ. պետք է ապավինել միայն սեփական ուժերին, ուստի սկսեց գործել, վաճառեց ավտոմեքենան, զենք գնեց և ջոկատ կազմավորեց։ 1991 թվականին Շահումյանում հանդիպեցին Վլադիմիր Բալայանը և Լեոնիդ Ազգալցյանը։ Այդ ծանոթությունը ճակատագրական եղավ ողջ ազատագրական պայքարի համար։ Նրանք հիմնեցին ազատագրական բանակ զորամիավորումը, որն իր նշանակալից դերն ունեցավ հայկական զորամիավորումների պատմության մեջ։ Զորախմբում տիրում էր և ջերմ բարեկամային մթնոլորտ և խիստ կարկապահություն։ Զինվորներին խստի վարկելված էր օգտագործել ինչպես ալկոհոլ, այնպես էլ ծխախոտ։ Նրանք տիրապետում էին արևելյան մարտարվեստներին և անընդ մեջ կոպում էին իրենց մարմինը, անգամ ծանր մարտերից հետո և մարտերի օրերին չէին դատարեցնում մարզումները։ Ազատագրական բանակը փայլուն հաղթանակներ տունեց։ 2 տարվա ընթացքում անընդ մեջ մասնակցելով մարտական գործողություններին ազատագրեց 24 գյուղ, պաշտպանելով մի ամբողջ շրջան և տալով 4 զոհ։ 5-րդ և 6-րդ զոհերը 2 հրամանատարներն էին, Վլադիմիր Բալայանը և Լեոնիդ Ազգալցյանը։